Եվրոպայի առաջնության մեդալակիրներին դիմավորելու էին եկել մարզիկների հարազատները, մարզաշխարհի պաշտոնյաներ եւ երկրպագուներ։ Բուդապեշտում կայացած Եվրոպայի առաջնությունում 61 կիլոգրամ քաշային կարգում չեմպիոնի կոչումը նվաճեց Արսեն Հարությունյանը, որը պատվավորտիտ խոսը կարիերայով նվաճեց երկրորդ անգամ։ Այս անգամ շանսերը ավելի մեծ էին, որ կարողայի չեմպիոն լինեի, քան 2019 թվականին։ 2019 թվականին ցանկություններ շատ մեծ, դրա համար կարողացա հաղթել, բայց այս անգամ հենց ֆավորիտ էի, որ կարողեի չեմպիոն լինեի ու ապացուցեցի։ Եվրոպայի առաջնությունում 70 կիլոգրամ քաշային Արման Անդրեասյանը նվաճեց արծաթե մեդալ, 57 կիլոգրամ քաշային Մանվել Խնձրցյանը գրավեց երրորդ տեղը։ Հայաստանի հավաքականի գլխավոր մարզիչ Հապետնակ Կուրղինյանի խոսքով կան տղաներ, որոնք դեռ իրենց խոսքը չեն ասել։ Կան թերություններ, կա աշխատանք, պետք է արվի այդ աշխատանքը, տղաները ունեն այն պոտենցիալը, այն հնարավորությունները, մի քանիսը ունեն, փորձենք մնացածը բոլորովս օգնենք այդ մի քանիսին հասնեն ավելի մեծ հաջողությունների աշխարհի առաջնություններում, օլիմպիական խաղերը հեռու չեն 24 թվի։ Ամշամարտի Եվրոպայի առաջնության ազատ ոճում Հայաստանը հանդես էր գալիս 7 մարզիկով։ Թիմային հաշվարկում Հայաստանի հավաքականը զբաղեցրել է 4-րդ տեղը։ Երևան Թակոբյան, ժամը լրատվական։